Տիկին Բադալյան հիմա քննարկվում է բուռ ընկերքով այն հարցը, որ առողջապահության նախարարը եւ տասնյակալ մարդիկ առանց դիմակների նախագահականում միջոցառման էին մասնակցում։ Մի կողմից, երբ նախարարությունը հորդորում է պահպանել հակահամաճարակային բոլոր կանոնները, բայց մյուս կողմից տեսնում ենք առանց դիմակի բազմամարդ միջոցառման է։ Սա ինչի մասին է վկայում, օրինակ հանրությունը տեսնելով ինչ պետք է եզրակացնի։ Ես ճիշտ ասած մի քիչ դժվարանում եմ մեկնաբանել, որովհետև փորձուց է տալիս, այսօր մեկ անգամ արդեն ասել եմ, որ ամբողջ օրը դիմակ կրելու դեպքում մի պահ նույնիսկ ջուր խմելիս, եթե դիմակահանում ես ու հենց այդ պահին եմ ֆիքսում եւ դրանից մեծ աղմուկ է բարձրանում, հուսով եմ, որ այդպիսի մի իրավիճակ է եղել, բայց ընդհանուր առմամբ հաշվի առնելով նաեւ այն հանգամանքը, որ կառավարության մեծ մասը, եթե ոչ բոլորը պատվաստված են ամբողջությամբ, այս առումով կարծում եմ, որ շատ մեծ խնդիրներ այդտեղ չեր առաջանալու, բայց այնուամենայնիվ որպես օրինակ, իհարկե, եթե մենք պահանջում ենք դիմակ կրել, ապա առաջին հերթին մենք պիտի դիմակը կրենք։ Եթե մենք պահանջում ենք պատվաստվել, առաջինը մենք պիտի պատվաստված լինենք։ Մենք նկատի ունեմ նրանք, ովքեր որ այդ օրենքները գրում են եւ ներկայացնում են հանրությանը, իհարկե մենք այդպես պիտի անենք, բայց կարծում եմ, որ կմեկնաբանեն եւ մենք կհասկանանք, գուցե որոշակի ընթրիք է եղել կամ ուտես։ Այն դեպքում այդ պահին ոչինչ չէին ուտում, չէին խմում, սեղանի շուրջ չէին։ Դրա համար չեմ կարող մեկնաբանել, պետք է իմանանք ինչ իրավիճակ է եղել։ Տիկին Բադալյան, եղավ որոշակի մեկնաբանություն պարզաբանում, որ բոլոր մասնակիցները տվյալ միջոցառման եղել են ՊՇՌ թեստի բացասական արդյունքով։ Սա որքանով է արժանահավատացք միջոցառումից առաջ, կարծում եք, որ բոլորը հասցրել էին այդ այսպես թեստի արդյունք ցույց տալ, եւ մյուս կողմից էլ դա արդյոք ըստ ձեզ, որպես առողջապահության հանձնաժողովի նախագահի տեղակալ, դա ազատում է այն հանգամանքից պարտավորությունից, որ պետք է պարտադիր դիմակ կրել։ Կարծում եմ, որոշ միջոցառումների դեպքում էլի նշելով, որ վստահ եմ, որ կառավարության գիտեմ, այսինքն ոչ թե վստահ եմ, տեղյակ եմ, որ գրեթե բոլորը պատվաստված են, եւ եթե պատվաստված չեն, հաստատ ունեն այդ ՊՇՌ տեստերը, այդ իմաստով չեմ կարծում, որ հանրության համար այդ միջոցառումը էական մեծ վտանգ է ներկայացրել կորոնավիրուսի տարածման առումով։ Իհարկե չեմ բացառում, որ մենք ունենք թերություններ, բազմաթիվ թերություններ, չգիտեմ որոնք են այդ թերությունները, բայց արդյունքը արդեն իսկ խոսում է այդ մասին, որովհետև մենք որևիցե այլ երկրի մեր գործընկերոջ չեն կարողանում բացատրել, ինչու է Հայաստանում այս վիճակը կորոնավիրուսի սկսած մահացության դեպքերի քանակից, տարածվածությունը եւ պատվաստումների աննախադեպ ծածր քանակը, որը որ իսկապես աննախադեպ է եւ որևիցե երկրի հետ համեմատել չես կարող, ու շատ դժվար է նաեւ բացատրել ինչն է պատճառը, այսինքն կներեք արտահայտությունս համար, ինչ որտեղ նույնիսկ ամոթ է ասել ինչու չեն պատվաստում մեր հասարակության անդամները, մտածելով, այսպես հավատալով շատ տարբեր միֆերի։ Մյուս կողմից գուցե նախարարությունը կամ անձամբ նախարարին չեմ վստահում, այ եթե լիներ բարձր մակարդակի այդ վստահությունը, բարձր լիներ, ըստ ես կունենայինք այս իրավիճակը եւ բավական ցածր տոկոս է պատվաստման։ Ես կարծում եմ, որ այստեղ նախարարին վստահելու կամ չվստահելը դեր առանձնապես չի խաղում, որովհետև մենք չենք խոսում հայկական արտադրության պատվաստանյութերի մասին։ Մենք չենք խոսում պատվաստումը պատվաստանյութերի անհրաժեշտության մասին, որը Հայաստանի Հանրապետության իշխանությունն է որոշել, այսինքն մենք խոսում ենք համաշխարային մի իրավիճակի մասին, որ ամբողջ աշխարհը պատվաստվում է հենց այդ պատվաստանյութերով, եւ հետեւաբար, եթե նույնիսկ դուք ու երկրի ղեկավարությունը չես վստահում, բայց այնուամենայնիվ միլիոնավոր մարդիկ են պատվաստվել արդեն, եւ նրանցից որևիցե մեկի հետ որևիցե բան չի պատահել, ու հետեւաբար գոնե սա պիտի վստահության առից տա, նույնիսկ եթե նախարարին չես վստահում։ Այստեղ չեմ համարում, որ սա խնդիր է կամ քննարկման առարկա։ Եմ Բադալյան, բուռ ընկերքով վերջին օրերին քննարկվում է հանգամանքը, եւ մամուլում շրջանառվեց, որ նոյեմբերի 9-ի եւս մեկ փաստաթուղթ պետք է ստորագրի Հայաստանի ղեկավարը Ռուսաստանի միջնորդությամբ Ադրբեջանի հետ, եւ այսպես շատ տարբեր կարծիքներ կան, որ հավանաբար այդ օրը նաեւ գուցե հնարավոր է Հայաստանը դրանով այդ փաստաթղթով ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ այդ երկինն էլ Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Հիմա դուք որպես իշխանություն կարող եք երաշխավորել, որ փաստաթուղթը, որը հնարավոր է ստորագրվի, եւ ըստ էության հերքումներ, բացառումներ չկան, որ այո, քննարկումներ կան, հանդիպման վերաբերյալ ձևաչափի եւ այլն, դուք ինքներդ կամ որպես իշխանություն այսքան կարող եք երաշխավորել, որ հակահայ որևէ գործողություն կամ փաստաթուղթ չի լինի սեղանին։
Ես կանխագուշակություններով չէի ցանկանա այս պահին զբաղվել, քանի որ չունեմ հստակ տեղեկություններ, թե ինչ է քննարկվում եւ ինչ է քննարկվելու, հետեւաբար ցանկացած բան, որ ես կասեմ, դա լինելու է ընդհատություն, ինչը որ կարծում եմ, որ այնքան էլ տեղին չէ։ Բայց երաշխավորել կարող եմ մի բան, որ ի հեճուկս տարբեր կարծիքների կամ ընդդիմության անընդհատ բարձրաձայնած որակումների կամ ածականների, որոնք տրվում են Հայաստանի Հանրապետության վարչապետին կամ նրա քաղաքական թիմի ցանկացած անդամի, ես մի բանում գոնե հանգիստ եմ եւ հանգիստ խղճով կարող եմ ապրել, իմանալով, որ անկախ նրանից ինչ կկատարվի, ինչ կքննարկվի, եթե նույնիսկ մի փոքր, մի բջջի չափով անգամ հավանականություն կա հայանպաստ ինչ-որ բան անելու, ես վստահ եմ, որ դրա համար արվելու է ամեն ինչ։ Իդեմս թե Նիկոլ Փաշինյանի, թե մեր քաղաքական թիմի, իսկ ինչպես կստացվի, պատերազմն էլ որևիցե մեկը չէր կարծում, որ այսպիսի ավարտ է ունենալու, բայց դժվարանում եմ հիմա ինչ-որ բան ասել, ինչպես կավարտվի, որտեղ արդեն վերքերը դեռ թարմ են եւ մենք արդեն ունենք փաստ, որ բոլորս ցանկանում էինք կամ պայքարում էինք մեկ այլ բանի համար, բայց արդյունքում ստացվեց մեկ ուրիշ բան։ Հիմա այդ առումով երաշխավորել որևիցե բան չեմ կարող, բայց երաշխավորել կարող եմ, որ հաստատ ամեն ինչ արվելու է, որ հայանպաստ ինչ որ լուծում լինի ի վերջո։ Անդիմությունը շեշտում է, որ եթե նոյեմբերին, եթե ենթադրեն իրենք, որ գուցե ստիպված է եղել Փաշինյան այդ փաստաթուղթը ստորագրել անցյալ տարի պատերազմի դադարեցման հրադադարի հասնելու համար, ապա այս դեպքում չի կարող այսպես որևէ լինել պարտադրանք, որպեսզի ինչ-որ հերթական փաստաթուղթ ստորագրվի, եւ նաեւ երեք ասուլիսում երկու դիմադիր խմբակցությունների պատգամավորները շեշտում էին, որ ամեն ինչ անելու են կանխելու համար, որպեսզի հանկարծ որևէ հակահայ փաստաթուղթ չլինի։ Ինձ համար բացի այն, որ շատ վիրավորական է, նաև շատ աբսուրդային է, այսինքն ինչը կանխելու համար Նիկոլ Փաշինյանը գնում է հատուկ հստակ հակահայկական ինչ-որ բան անելու եւ ընդդիմությունն էլ որպես փրկիչ պատրաստվում է դա կանխել, սա հերուրանք է ուղղակի։ Սա ցարում ենք, որ հակահայ որևէ բան կարող է լինել։ Այսինքն դուք կարծում եք, որ մենք քնից արթնանում ենք այն մտքով, ինչ հակահայկական գործողություններ իրականացնենք։ Ես նույնիսկ տեղին չեմ համարում, որ նման հարց կարող է հնչել եւ նման բան կարող է որևիցե մեկի մտքով անցնել։ Այսինքն դիմությունը ասում է արդեն փորձ ունեն նոյեմբերի 9-ից ելնելով։ Նոյեմբերի 9-ից, այսինքն ինչ է եղել նոյեմբերի 9-ին, ամեն ինչ կարող էր հրաշալի գնալ, այսինքն պատերազմը արտակարգ գնում էր եւ Հայաստանի Հանրապետությունը հաղթում էր եւ զոհեր չուներ եւ հակահայկական որոշում ընդունեց Նիկոլ Փաշինյանը ու այնպես արեց, որ ամեն ինչ գլխի վայր շուռ եկավ։ Մենք դրա հետ ենք համաձայն եւ շարունակում ենք այսպես ծնվել ընդդիմության այդ թեզերով, կեղծ թեզերով, ու հիմա էլ Նիկոլ Փաշինյանը էլի մտածված գնում է հակահայկական գործողություններ անելու, որտեվ դա իր կյանքի մեծագույն երազանքն է եղել, հակահայկական մի բան անել, նոյեմբերի 9-ին ստացվեց, դե լավ 2021-ի նոյեմբերի 9-ին անենք, ու մեր քրկիչները գալիս են ժողովրդին փրկելու, ախր անհեթեթություն է սա։ Ասում են իր քաղաքականությունն է այսքան դրան նպաստում, այլ քայլեր չեն տես։ Կարծում եմ հասարակությունը շատ լավ ամեն ինչ հասկանում է եւ այստեղ մեկնաբանության բացարձակապես կարիք ես չեմ տեսնում եւ ամեն մի անհեթեթություն չէ որ պետք է մեկնաբանել։ Ինչ են անելու, թող գնան բանակցությունների իր հետ, թող ինչ որ տարբերակով ներքաշված լինեմ, որովիցե լուրջ բան քննարկելու դեպքում ընդդիմությունը չի լինում, բայց բավականին ոչաշունչ ելույթներ հասցնում է ունենալ եւ որոշակի հատվածին, որոշակի խավին հասարակության լավ կարողանում է սնուցել, որ Նիկոլ Փաշինյանը գնում է հակահայկական ինչ-որ բաներ անելու, դե գնանք կանխենք։ Ախր աբսուրդ, նույնիսկ զարմանում եմ, ինչպես կարելի քննարկել նման բան։ Հիշում, որ ընդդիմությունը բազմիցս դիմել է որպեսզի ԱԱՑ տնօրենի, պաշտպանության նախարարի եւ այլ պատկան մարմինների ղեկավարների հետ հանդիպում կազմակերպի փակ նաեւ ձևաչափով։ Հենց այս պահին ազգային ժողովում ընդանում է նմանատիպ քննարկում, փակ ընդդիմությունն էլ մասնակցում է եւ բազմիցս ես երկու գումարունների ազգային ժողովում հասցրել եմ տեսնել ընդդիմության թե հարցերի բովանդակությունը, թե պահվածքը եթերում եւ եթերից դուրս փակնիստերի սպիսինակ։ Ես ուղղակի ի տարբերություն ընդդիմությանը տեղին չեմ համարում նման բաները բացահայտել, եթե նիստը փակ է, ուրեմն փակ է, բայց երբ որ մարդիկ կարողանում են ադեկվատ քննարկել, հասկանալ եւ ընդունել բաներ եթերից դուրս, եթերում սա հասարակության համար արվող է շոուները, կարծում եմ, որ մի քիչ լուրջ
կայն որ հատված որը դրա պահանջարկ ունի եւ թերևս սպասարկվում է հենց հասարակության այդ հատվածի ցանկությունները իրականացնելու ինչպես այդ պահանջարկը սպասարկվում թող շարունակեն նույնքեր բանել վստահ եմ որ շատ ավելի adekvat քննարկում է լինելու երբ որ փակենիստ է եւ ձեր նշած մարդիկ այս պահին ազգային ժողովի դահլիճում